Փաստաբան Տաթևիկ Սողոյանը գլխավոր դատախազության դիմաց բողոքի ակցիա է իրականացրել ի պաշտպանություն կալանավորված 18-ամյա Դավիթ Մինասյանի, որը մեղադրվում է Սուրբ Աննա եկեղեցում Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ միջադեպի գործով։ Փաստաբանը տեղի ունեցողը որակել է որպես քաղաքական հետապնդում եւ խոշտանգում, շեշտելով, որ առողջական լուրջ խնդիրներ ունեցող երիտասարդի կյանքը վտանգված է։ Չնայած ինքնազգացողության վատթարացմանը եւ հոսպիտալացմանը Դավիթ Մինասյանն անվասայլակով հիվանդանոցից կրկին տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Ցավոք սրտի շատ վաղուց չէր, որ նմանատիպ խնդրով ինքս էի այստեղ ակցիայի որպես մասնակից մեկ այլ վստահորդի Արսեն Ղուկասյանի դեպքով ու այստեղ շատ ցավալիորեն նմանատիպ զուգահեռներ եմ տեսնում, որ առողջական լուրջ խնդիրներ ունեցող մարդուն բառի ուղիղ իմաստով խոշտանգում են եւ գնում են քաղաքական եւ իրավական արկածախնդրության իրապես ռիսկի տակ դնելով մարդու կյանքը ու այս դեպքում 18-ամյա երիտասարդի կյանքը։ Նման մոտեցումը անընդունելի է ու կապ չունի թե ինչքան խառը ժամանակներում ենք ապրում, երբ որ կան այսպես ասած համընդհանուր կանոններ եւ կարմիր գծեր, համոզմունքս է, որ դրանք պետք է պահպանվեն։ Դավիթին ինչքանով որ փորձում եմ հետաքրքրվեմ ծանոթներից, հասկանում եմ, որ իրապես վիճակը լավ չէ ու այդ խնդիրը համադրված, այսինքն եւ առողջական սկզբնական դրությունը համադրված այն հարվածի հետ, որ ինքը ստացել է, ես չեմ ուզում մասնագիտական այլ դիրույթ գնալ, բայց ինչ որ գիտելիքներ ինձ հուշում են, որ կարող են նաև շատ ծանր հետևանքներ ունենալ։ Դավիթի այդ դրությունը անվասայլակով տեղափոխել եւ այլն, սա ոչ միայն խոշտանգում է առողջական իմաստով, նաև սա ուղիղ անձի պատվի ու արժանապատվության ոտնահարում է։ Այս դեպքում ուղղակի իշխանությունները եւս մեկ անգամ մարդկանց սարսափեցնում են, ահաբեկում են, որ հանկարծ չփորձեն թեկուզ թարս հայացք նետել ֆյուրերի ուղղությամբ։